Հայրենիքի փրկության շարժման հավաքին հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը անդրադարձավ գլխավոր շտաբի հայտարարությանը, նշելով, որ այն քաղաքական հայտարարություն չէ, բայց կոնտեքստում քաղաքական բովանդակություն կա։ Իսկ հեղաշրջման փորձը Վանեցյանի առասարակ չի լինում։ Ես ասում եմ, սա քաղաքական հայտարարություն չի, կոնտեքստում այո, կա քաղաքական բովանդակություն, բայց սա բացառապես քաղաքական հայտարարություն չի։ Քաղաքական հայտարարություն կլիներ, եթե զինված ուժերը իրենց աջակցությունը հայտեն, օրինակ հայրենիքի փրկության շարժմանը կամ հայրենիքի փրկության շարժման վարչապետի միասնական թեկնածուին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարձրագույն հրամանատարական կազմը հայտարարել է, ռազմական հեղաշրջման փորձ չի լինում, ռազմական հեղաշրջման փորձը լինում է, որ հիմա այստեղ ոչ թե լիներ քաղաքացիական հագուստով Հայաստանի Հանրապետության մեր քաղաքացիները, այլ հիմա բոլորդ դուք զրկված լինեիք աշխատանքից, ռազմական ղեկավարությունը, իշխանությունը ամբողջությամբ վերցներ իր ձեռքը, զորքը դուրս գար փողոցներ եւ կառավարության շենքում նստեր ոչ թե Նիկոլ Փաշինյանը, այլ գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանը։ Իսկ որը պետք է լինի զինված ուժերի հաջորդ քայլը ըստ Արթուր Վանեցյանի։ Զինված ուժերը հաջորդ քայլ չունի անելու։ Զինված ուժերը իր քայլը արել է, զինված ուժերը իր հայտարարությունը արել է, եւ ես կարծում եմ, որ զինված ուժերը այսքանով պետք է սահմանափակվեն։ Բանը գերիների մասով էլի, ասացիք 3 օրում կարող եք լուծել, մեխանիզմները նշեցիք, ինչպես է կարողանալու։ Անձնական կապերի միջոցով։ Իսկ երաշխիքները ոչ միայն անձնական, պետական լծակները օգտագործելով։ Հայերի կուսակցության առաջնորդը նկատեց։ Գնդակը Հայաստանի Հանրապետության նախագահի դաշտում է, եւ Հայաստանի Հանրապետության նախագահն այսօր ունի լիազորություն, որ ինքը պետք է հանգուցալուծումը տա այս իրավիճակի։ Քաղաքացիական պատերազմից էլ փորձելու են խուսափել, բայց Վանեցյանը նաև չբացառեց դրա հավանականությունը։ Հայրենիքի փրկության շարժումը անելու է ամեն ինչ, որ բախումներ չլինեն։ Երկրի այսօր իշխանությունները, որոնք դեռևս իշխանություն են, իրանք են պատասխանատու մեր երկրում ներքին անվտանգության ապահովման համար։ Իշխանության համար չեմ պայքարում, բայց եթե իշխանությունը Արթուր Վանեցյանի ձեռքում լինի, գերիները կվերադառնան մի քանի օրում։ Ես ձեզ պաշտոնապես խոսք եմ տալիս, որ իմ իշխանության գալու պարագայում գերիների վերադարձի հարցը լինելու է մի քանի օրվա հարց։ Ինչու եք այդքան վստահ։ Ես որովհետև Փաշինյանի համար դա չդառնա մի քանի օրվա հարց։ Ես լիազորություն չունեմ աջակցելու, ես դրա մասին խոսել եմ եւ ինչու է ձեզ համար 3 օրվա հարց, բայց գործող իշխանության համար ոչ։ Որովհետև գործող իշխանությունը, եթե դու պնդում ես գործող իշխանությունը, պարտված իշխանություն է, գործող իշխանությունը չի կարող իր պահանջները ներկայացնի մեր հակառակորդին, այսինքն Ադրբեջանի Հանրապետությունը չունի ուղղակի բարոյական իրավունք այդ պահանջները ներկայացնել։ Իսկ վերջում Վանեցյանը շարժման մասնակիցներին կոչ արեց չխոչընդոտել լրատվամիջոցների աշխատանքին։ Աննա Ավետիսյան, Սևակ Գրիգորյան, Հայկական ժամանակ։